կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ալավերդյանի խնդրեմ, Տիկին Ալավերդյան, ձեր խոսքը եւ պարոն Աճեմյանի խնդրեմ հրավիրում եմ այստեղ, խնդրեմ։ Հետո խոսքից հետո հիմա ուղղակի եկեք, միացեք մեզ, խնդրեմ։ Բարև ձեզ բոլորիդ, ես կարծում եմ, որ այդքան բորբոքված խոսքից հետո իմ խոսքը կարող է շատ ավելի թույլ հնչի, բայց ես կմնամ այն սահմաններում, որոնք որ վերապահված են մարդու իրավունքների։ Մարդու իրավունքների տեսանկյունից ես պետք է ի սկզբանե ասեմ, որ ոտնահարվում են 5-րդ եւ 6-րդ կետի բոլոր նշված նորմերը, այն է եվրոպական կոչված կոնվենցիա է։ Եվրոպական կոնվենցիայի 5-րդ եւ 6-րդ հոդվածները ամբողջովին նվիրված են արդար դատավարության իրավունքներին, նորմերին, գործառույթներին, գործընթացներին։ Եվ այստեղ է մեխը, ինչու եմ ես դա նշում հենց ամենակորեկտ առումով, որովհետև այսպես թե այնպես այդ գործերը հասնելու են եվրոպական դատարան։ Դա այստեղ կասկած երկու կարծիք չի կարող լինել։ Ինչու եմ ես դա ասում, որովհետև մեկ է այդ անձանց թե ձերբակալման, թե իմանազատության մեջ պահելու, թե խափանման միջոցի ընտրության եւ այլն հարցերը Հայաստանում չեն լուծվելու։ Եվ ես ինձ վերապահեմ այդ իրավունքը ասել ինչու։ Տեսեք, այսօր էլ նորընտիր նորանշանակ ավելի շուտ նախարարը արդարադատության էլի խոսում է դատավորների միայն դատավորների վետինգի մասին։ Այնինչ Հայաստանում սովետական ժամանակներից սկսած մինչ այսօր գերակա է դատախազների եւ դատախազության ներկայացուցիչների խոսքը։ Հազվագյուտ դեպքերում է, երբ որ դատախազությունը մի բան առաջարկում է եւ սկզբունքորեն այլ որոշում է կայացվում։ Հենց այդ անակնկալի գալով հնչեցվել է երկու անգամ էլ վետինգը։ Ես հիշեցնեմ, որ դա ոչ թե համակարգային փոփոխությունների, սահմանադրական փոփոխությունների համատեքստի մեջ է հնչեցվել։ Երկու անգամ էլ երբ որ հնչեցվել է, դա հնչեցվել է հենց այն դեպքերում, երբ որ դատավորները ընդունել են այնպիսի որոշումներ, որոնք հակասում են դատախազության պահանջին։ Եվ դա երկուսն էլ կապված են եղել նույն անձի հետապնդման գործերի հետ։ Այսինքն, դատախազությունը այսօր այն ինչպես ասեմ, առաջնային ջոկատն է այս իշխանությունների, որոնք իրականացնում են ահա այդ մուրճի բանտիկով կամ առանց բանտիկի կապ չունի, ահա այդ մուրճի քաղաքականությունը եւ գործողությունները։ Այստեղ ինչքան էլ մենք ինչ հորդորենք եւ ասենք, իշխանությունները գնալու են իրենց ճանապարհով եւ պահելու են ոչ միայն անազատության մեջ, այդ չի բացառվում, որ այնպիսի դուք գիտեք եւ դատավորներն են ընտրվում համապատասխան եւ այլն։ Դա եւ ինչ է առաջարկում։ Ես սա է պատճառը, որ ես գտնում եմ, որ նախ եւ առաջ ընդդիմությունը, եթե ընդհանուր առմամբ ինքը արդեն համաձայնվել է մտնել ազգային ժողով, ես կարծում եմ նա պետք է այդ հարցը դարձնի քաղաքական օրակարգի կարևորագույն խնդիրը։ Ես էլի եմ ասում, թող ինձ ներեն այս տղաները մեր հետապնդվող անձիկ։ Խոսքը գնում է ոչ միայն այդ անձանց մասին, խոսքը գնում է այն այլափոխման իրավունքի եւ նորմերի եւ ոչ միայն ազգային իրավունքի, բայց դեպ միջազգային նորմերի հանդեպ վերաբերմունքի ամբողջովին փոփոխությունը եւ դա միայն սկիզբն է։ Մենք պետք է հասկանանք, որ այդ ինչպես ասեցին Պողպատյան մանդատը ստանալով, նրանք անցնում են այսպես կոչված դիկտատուրայի ոչ թե օրենքի, այլ մեկ քաղաքական ուժի։ Դուք արդյոք ուղիղ կապ չեք տեսնում, տեսեք, երբ որ Արցախի ասում ենք սա Արցախի հանձնման ծրագիրն է, երկրապահը քարուկ հանդարեցին, ձերբակալություններ, նախագահ, Արցախյան անցավ, ասում եք Արցախի հանձնման ծրագիրն է։ Հիմա այն տղաները, ովքեր դիմադրություն ցույց տվեցին եւ ասեցին, զենքով պահելու ենք Սյունիքը, մեր հողը, հիմա գնում է շատ կոնկրետ Սյունիքը հանձնելու ծրագիրը։
Եվ հետևաբար այս տղաներին պահում է փակի մեջ։ Հիմա մենք միջև միջազգային նոր եվրոպական դատարան, չգիտեմ ինչ, ինքը դիմադրողականությունը ջարդում է, որ շատ հանգիստ Ես ձեզ պետք է մի հատ ոչ պոպուլյար բան ասեմ։ Ցույց տվեք մի գործ, որը դրվել է որպես նպատակ այս իշխանությունների կողմից լինի մինչ այս ընտրությունները լինի այսօր, որը իրենք չեն արել։ Ամեն ինչ արել են։ Այո, ես դեմ եմ նրան, որ ասում են, ես դեմ եմ նրան, որ ասում են իրենք ունակ չեն, չգիտեն ինչ են անում, դեռ փորձ չուն, իրենք ունակ են, իրենք ունեն, ոչ թե չունեն ռազմավարություն, իրենք ունեն կոնկրետ ռազմավարություն։ Այսինքն համաձայն եք, որ այս տղաների ձեռքբերումը Հիմա ես կարող եմ ասել, հիմա նայեք, այստեղ ես չէ որ պետք է ասեմ, ինչպես գիտեք կա այդպեսի ասված, ասում է իմ մեղուն կորած, քո աչքը ուռած, այսինքն պատճառահետևանքային է, դա երբ է տեղի ունեցել, երբ որ այդ անձինք հստակ դիրքորոշում են ցուցաբերել մեկ, երկրորդը ընտրությունների ժամանակ իրել են իրենց ընտրությունը, այլ ոչ թե այն, որը որ քիմքին է համապատասխանում այս իշխանությունների։ Ես էլի պետք է անդրադառնամ ընդհանուր բան։ Այսպեսով, ես անձամբ որպես մարդու իրավունքների պաշտպանության այսպես դաշտում գործող անձ հստակ ասում եմ, այս գործողությունները, որոնք որ տեղի են ունենում այդ 4 անձի վերաբերյալ ամբողջովին հակասում են միջազգային նորմերին, որոնք որ վերաբերվում են արդար դատավարության իրականացմանը։ Այս առումով ես որպես էլի իրավապաշտպան պահանջում եմ, որ օր առաջ Թե լինի դատավորները, լինի դատախազությունը, լինի քաղաքացիական հասարակությունը հստակ պահանջի այդ անձանց առաջինը խափանման միջոցի փոփոխությունը, գործընթացների արագացումը, որովհետև գործընթացները փաստորեն այդ ուսումնասիրությունները, հետազոտությունները, քննությունը եւ այլն, նրանք փաստորեն չեն ընթանում, նրանք մեռյալ վիճակում են, այսինքն խախտվում է հենց այսինքն դա այն է, որ ասում են, որ թեկուզ դեռ չկա դատավճիռը կամ որոշումը, արդեն իրականացվում է օրենքով չնախատեսված պատժամիջոց, այն է ազատազրկում։ Տարիներ շարունակ ցանկացած երկրում այդ խնդիրը միշտ եղել է կարևորագույնը, ինչի համար են զրկում ազատությունից։ Եվ դրա համար գիտեք տոննաներով կան հոդվածներ, որտեղ գրված է, որ դեպքերում են դրանց այդ խափանման միջոցը ընտրվում ազատազրկումը։ Այս անձինք որևէ առումով, ոչ իրենց անձնական, որևէ, այսինքն մենք պետք է հասկանանք, որ գնում է ակնհայտ հրապարակայնորեն եւ հատուկ ցուցադրականությամբ միջազգային եւ ազգային իրավական նորմերի խախտում։ Դա չի արվում որպես մարդու իրավունքների sense մենք խախտում ենք, հետո արդարացնում ենք, այդպես չի։ Դա արվում է ցուցադրական, դա հակադրվում են իրենք լինի ազգային լինի միջազգային նորմերին։ Դա նշանակում է, մեզ սպասում է բավականին երկարատև պայքար։ Այդպես չի, որ սա մի քանի անձի խնդիր է։ Ամբողջովին խաթարված է եւ այլափոխված է հասարակության մեջ մի խավի պատկերացումները։ Եվ այդ խավը, որը հենց հենքն է, կապ չունի, իրենք 100,000 են, 200,000 են, նրանք կան։ Եվ էլի պետք է հորդորեմ մեր ընդդիմությանը, լինի պարլամենտական, լինի արտապարլամենտական, աշխատեք հենց այնտեղ, որտեղ բնակիչները ամբողջովին մոլորության մեջ են, ամբողջովին, դա արժեհամակարգի մասին էլ չի խոսքը, դա դեպքի մասին մոտեցումն ու գնահատականն է։ Ես խոսել եմ մի քանի մարդկանց հետ, հենց սյունեցիների հետ, որոնք գրագետ են, որոնք որ մասնակցել են Բայց չեն հասկանում, որ իրենց պաշտպանող տղաներին հակել են ինչ նպատակով։ Ոչ, ասում են, քանի որ նրանք գնացել են դեմ իշխանությանը, ուրեմն պետք է կրեն պատիժ։ Ես ասում եմ ոչ թե նրա համար, որ արդարացնեմ այդ մարդկանց։ Էլի եմ ասում, խնդիրը շատ ավելի խորքային է, պահանջում է շատ ավելի խորքային աշխատանք, քան թվում է։
Շատերին կրկնում են, որ ասում են, ահա, մեկ անձի անուն են տալիս, կամ մի քանի այդ նույն թիմից, որի առաջնորդն է նա, այդպես չի խնդիրը, բավականին երկար աշխատել են այլասերելու մեր հանրության բավականին գրագետ մասը անգամ։ Ես արդեն քանի ամիս է ասում եմ, նա ոչ միտինգներով է գնալու այդ ուժը, հակառակը, նրանք գնալով ավելի ու ավելի արթնացնում են ամենացածր մակարդակի բնազդները մարդկանց մեջ։ Եվ մենք միակ այն հասարակությունը չենք, որ ընկել ենք այդ վիճակների մեջ։ Շատ օրինակներից ես միայն Գերմանիան եմ բերելու 30-ական թվականների։ Մենք չխոսենք նրա մասին, որ ինչքան զարգացած է եղել այդ ժողովուրդը իր բոլոր առումներով։ Եվ տեսեք, ինչն է աշխատել այդ ժամանակ, որ նրանք պարտված են եղել, եւ այդ հրեշ Հիտլերը օգտագործել է հենց այդ հանգամանքը։ Ես խնդրում եմ բոլոր գրագետ մարդկանց, այդ պատմական զուգահեռները չան տեսել։ Երբ որ ու ես պնդում եմ, մեր հասարակությունը հիմա գտնվում է հետցնցումային սինդրոմի ներքո։ Դա կոչվում է, եթե ռուսերեն ՊՏՍ, post-травматический стрессовые расстройства, այսինքն հիվանդության չափ է դա, եւ այդ մակարդակի վրա, այդ դաշտում տեղի են ունենում ամբողջովին ոչ միայն այլափոխում, այլ այլասերում պատկերացումների եւ գնահատականների։ Այո, եւ նրանք ովքեր որ այսօր մենք ես խոսում եմ, ասում եմ, ով է ստորագրել, ասում են, բա ինչ աներ, այսինքն խնդիր կա հասարակության հետ, կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը որպես այդ ուժի առաջնորդ իրականացրել է առաջին նախագահ Լև Տեր-Պետրոսյանի ծրագիրը, այն է, ամբողջովին Լեռնային Ղարաբաղը պետք է մնա Ադրբեջանի կազմում, տարբերությունը միայն մեկն է, որ նա ասել է ավելի մեծ բարձր կարգավիճակ ունենա, իսկ Ալիևները երբևէ չեն համաձայնվել։ Այսինքն հիմա Սյունիքը այդ ծրագրի մեջ Ադրբեջանի կողմից նշված, գծված քարտեզի վրա Ադրբեջան է։ Դրա մասին ես չի որ խոսում եմ։ Դրա մասին ասում է անթակույց Իլհամ Ալիևը։ Իլհամ Ալիևը հստակեցնում է, որ ինքը արդարության համար է պայքարում։ Ինչ է անում միջազգային հանրությունը այդ դեպքում։ Միջազգային հանրությունը բաղկացած է մարդկանցից։ Այդ մարդկային վերաբերմունքը միշտ հիմքում ունենում է ուժեղ ես, կարողանում ես քո տունը պահես։ Ուրեմն ես այսպես թե այնպես քեզ հետ բացեբաց կամ ուղղակի կամ անթակույց կամ թաքնված քո կողմն է։ Եթե դու ուժեղ չես, ուրեմն դու արժանի չես այդ սուբյեկտությանը պետականության։ Ես կխնդրեի, որ միշտ մենք մտածենք ռեալ այդ կատեգորիաներով։ Ես մարդու իրավունքների, այսպես ասած, դասախոս եմ, մասնագետ եմ։ Ամեն անգամ ես ասում եմ, մարդու իրավունքները այն ժամանակ են հաղթում այդ տեսությունը եւ նորմերը, երբ որ դու ուժեղ ես։ Ուժը ենթադրում է եւ քո ունակությունը պահպանել ու պաշտպանել սեփական սահմանները եւ աշխատել քո հին ու նոր ձեռք բերվող ռազմավարական գործընկերների հետ։ Խնդիրը նա չէ, որ այս ռազմավարական գործընկերը քեզ դավաճանել է, այն նա է, թե ինչու է դավաճանել, մեկ, երկրորդը, եթե 200 տարուց ավել է դու այդ տարածքում ես, չես կարողացել գտնել ճիշտ ձևը, այլ դու լսելով ինչ-որ մեկին հապկի գլխավոր քարտուղարին բերում ես և ձերբակալում ես, դու դրանից հետո սպասես արդյունավետ հարաբերություններ չի լինելու։ Բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք ասում են, որ ամեն ինչ որ արվում է, պետք է արվի այնպես, որ մենք հրաժարվենք մի գործընկերոջից եւ երեսներս, այսպես ասած, հայացքներս նետենք դեպի ՆԱՏՕ։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ պետություն է։ Եթե ՀԱՊԿ-ը, ինչպես ասում են շատերը, չի կատարել իր պարտականությունները, որոնք իրականում այդպես չի,
մասամբ է միայն այդպես Հայաստանի հանդեպ ՆԱՏՕ-ն ամբողջովին համաձայն է Թուրքիայի գործողությունների հետ։ Եթե դա այդպես չէ, ցույց տվեք ինձ մի նորմ, մի հայտարարությունից զատ որոշում ՆԱՏՕ-ի կողմից, որով դատապարտվել են ագրեսիվ գործողությունները իր անդամ պետության Թուրքիա։ Շատ լավ, թեման Այսպիսով, ձերբակալված այս 4 անձանց, որոնք մասնակցել են, նայեք, ես պետք է, դուք կազգանունները անընդհատ կկրի, ես ասում եմ, ինչու եմ ես 4 ասում, դա ընդամենը դրվակ է, դա ընդամենը մեկ ուղղակ է այս տրամաբանական շղթայի մեջ, այո, մեղավոր են բոլոր նրանք, ովքեր մասնակցել են և կարողացել են ժամանակին ազատագրել գոնե Լեռնային Ղարաբաղի այսպես կոչված վիճելի տարածքները մի մասը և հիմա էլ մեղավոր են, որովհետև էլի պայքարում են այդ նույն հողերի համար։ Շատ լավ, շատ շնորհակալ եւ ձեր խոսքը, չգիտեմ, ինչ խոսք չունեք ասելու մտավորականների։ Ես նայեք, էլի եմ ասում, խնդիրը շատ ավելի խորքային է։ Այդ տղաները ընտրված են որպես փորձաքար, թող ինձ ներեն։ Եթե այս լրացիալ ձևով լինի դա մեր ակադեմիական հանրությունը, լինի ընդհանուր առմամբ մտավորականությունը, լուր ու մուճ այսպես ընդունի, որ բա ինչ անենք էսա, ինչպես որ չգնացին ընտրությունների 1,5 միլիոնից գրեթե 1,200,000 մարդ։ Եթե դա լինի, կրկնում եմ, սա ռեպրեսիաների սկիզբն է, ռեպրեսիաների են ենթարկվելու կամ ուղղակի կամ անուղղակի բոլոր նրանք, ովքեր դեմ են թուրք ադրբեջանական ռազմավարական ծրագրերի, այն է ամբողջովին հայությունը դուրս մղեն այս տարածաշրջանից, որքան կկարողանան կոչնչացնեն, որքան կկարողանան դուրս կմղեն, որքան կկարողանան կստրկացնեն։ Սա է խնդիրը, հիշեք, բոլոր այն քաղաքներն ու տարածքները, որոնց մասին մենք անընդհատ երգում ենք, նրանք այսօր Թուրքիայի անկախտելի մասն են համարվում։ Հիշեք դա և աշխատեք այդ ուղղությամբ, կրկնում եմ, ես կոչ եմ անում տղաներին անշուշտ գոնե ազատության մեջ պահել և խափանման միջոցը փոխել, արագացնել գործընթացները, դա իմ պարտականությունն է, գոնե ասել որն է ճանապարհը։ Բայց հասարակությունը եթե մնա անտարբեր, ահա այս տղաների հանդեպ, սա իմացեք, սա վերաբերվելու է բոլորին, ինչքան էլ դուք լինեք սուս, փուս ու չխոսակ, եթե դուք չձոնեք այս իշխանությունները, դուք ընկնելու եք այդ ռեպրեսիաների ներքո։